Եթե մեկ բառով նկարագրեմ 2025 թվականը, առողջապահական համակարգի համար այն պատմական էր եւ շրջադարձային։ Այս մասին տարեվերջյան ամփոփիչ ասուլիսի ընթացքում նշել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նախարարը հիշեցրել է, 2025 թվականի դեկտեմբերին ընդունվել է առողջապահության համընդհանուր ապահովագրության օրենսդրական փաթեթը, իսկ 2026 թվականի հունվարի 1-ից համակարգը գործարկվել է։ Նպատակը բուժօգնության հասանելիության ապահովումն ու բուժառուների ֆինանսական բեռի նվազեցումն է։ Մեր սիրելի քաղաքացիները, ովքեր առողջության համընդհանուր ապահովագրության շահառու են, կարող են գնալ եւ տարեկան զննումները անցնել։ Եվ մենք դա խրախուսում ենք եւ պիտի ասեմ, որ գալու է մի օր, որ դա դառնալու է պարտադիր։ Մենք շատ նաեւ քայլեր ենք անում, որպեսզի տարեկան զննումը անցնելու հարմարավետությունն ապահովենք եւ առաջիկայում նաեւ Արմեդում գործիքները կբացվեն, հիմա փորձարկման ընթացքում ենք, որ կլինի օնլայն տարեկան զննման հարցաշար, անձը կլրացնի այդ հարցերը, կհաշվարկվի նրա հիվանդացության ռիսկի ուղղությունները եւ արդեն շատ ավելի սպეციფիկ հետազոտությունների եւ հետագա քայլերի խորհրդատվություն կստանա։ Միաժամանակ նախարարն արձագանքել է նաեւ դժգոհություններին, նշելով, որ ստացվող հաղորդագրությունների մեծ մասը շնորհակալական է, իսկ դիտարկումներն ու առաջարկները համակարգի բնական զարգացման մաս են։ 2025 թվականին շարունակվել են ներդրումները բուժհաստատությունների վերազինման եւ արդիականացման ուղղությամբ։ Ըստ Ավանեսյանի, կառավարության ծրագրով նախատեսված առնվազն 50 արդիականացված բժշկական կազմակերպություն ունենալու խոստումն ամփոփվելու է 2026 թվականին, իսկ 2025 թվականին եղել են թե նոր կենտրոնների շահագործում, թե վերանորոգումներ եւ հագեցումներ։ Գորիսի օրինակով մենք պիտի մտածենք բժշկական կենտրոնի ընդլայնման մասին եւ նախագծեցինք ուրեմն տիպարային պոլիկլինիկայի մինչեւ 25000 եւ մինչեւ 50000 սպասարկման համար շատ ժամանակակից նախագիծ եւ այս առաջիկայում այս նախագծերն էլ արդեն կսկսենք իրագործել։ Նախարարը հայտնել է, որ 2025 թվականին մեկնարկել է ամբուլատոր օղակի շինարարական ծրագիրը, որի առաջին փուլում 29 ամբուլատորիաների կառուցումը տարբեր փուլում է։ 2026 թվականի երկրորդ եռամսյակից նախատեսվում է առաջինների շահագործումը։ Ավանեսյանն անդրադարձել է նաև հակաքաղցկեղային դեղի հնարավոր կեղծման վերաբերյալ ահազանգերին, նշելով, տեսչական մարմնի հետ իրականացվում են օրենքով սահմանված գործողություններ, իսկ դեղերի հետ կանչի մեխանիզմը համակարգի բնական աշխատանքն է։ Եթե մտահոգության կամ լրացուցիչ իրազեկման կարիք լինի, վստահ եղեք, որ մենք դա կիրականացնենք։ Մենք նաև հատ առ հատ աշխատում ենք այն կենտրոնների հետ, ովքեր որ որևէ խմբաքանյակի մասով կան ահազանգեր, ուզում եմ ասել, որ առանց ավելորդ անհանգստություն պատճառելու, պիտի սովորենք, որ այո, այս ժամանակ առ ժամանակ լինում են դեղորայք, որոնց հետ կանչի որոշումներ ենք կայացնում։ Մայրական մահացության մասով 2025 թվականը բնութագրվել է որպես առանձնահատուկ տարի, մեկ դեպքով, իսկ մանկական մահացության ուղղությամբ արձանագրվել են խնդիրներ, հատկապես դժբախտ պատահարների, թունավորումների եւ տնային դեպքերի աճով։ Նախարարը կոչ է արել բարձրացնել ծնողական իրազեկումը եւ կենցաղային անվտանգության մշակույթը։ Արյան բանկում անցկացված հանդիպման ընթացքում նա հայտարարել է նաեւ, որ 2026 թվականին նախատեսվում է նոր ձևաչափ։ Խոշոր կազմակերպություններում կկազմակերպվի արտագնա արյունատվություն, նաեւ թվային լուծումների գործարկմամբ, որպիսի գործընթացը մարդկանց համար առավել հարմար լինի։ Ասուլիսին քննարկվել են հերթագրման, առցանց համակարգերի եւ դեղատներում հասանելիության խնդիրները նույնպես։ Նախարարը նշել է, առաջին ամիսներին լինելու են տեխնիկական եւ կազմակերպչական դժվարություններ, բայց թվային գործիքները քայլ առ քայլ պարզեցվելու են, իսկ դեղորայքի պաշարների հաշվարկները շուտով կկարգավորվեն շուկայի նոր ծավալներին հարմարվելու արդյունքում։ Անդրադարձ է կատարվել նաեւ շտապօգնության արձագանքման արագությունը բարձրացնելու նախագծին, քաղաքային ծանրաբեռնվածության պայմաններում հավելյալ ներուժ ներգրավելու տրամաբանությամբ։ Նախարարը նշել է, ուսումնասիրվել է տարբեր երկրների փորձը եւ կառավարության ներկայացրած կարգավորումները շուտով կմտնեն գործնական փուլ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։